Եվ պարոնայք, երեկոյի հաղորդավարներ Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան։ Բարի երեկո բոլորին, կասկածելի երեկոն է եթերում շատ կասկածելի և հետաքրքիր հյուրերով, այսօր էլի ունենալու ենք շատ հետաքրքիր պատմություններ, բայց այսօր առաջին հայացքից արդեն յուրահատուկ է ամեն ինչ Ռոբի թիմում, ես կուզեմ ուշադրությունը միանգամից հրավիրենք այնտեղ, որտեղ մեզ բոլորիս հետաքրքիր է, ինչի է Ռոբի թիմը նման Երևան, Ռոստով ինքնաթիռի ուղևորների։ Ներկայացնեմ իմ հյուրերին։ Խնդրեմ։ Տղաս է մեծ։ Աղջիկս թորնիկի է։ Լավ։ Ուրեմն ներկայացնեմ իմ հյուրերին։ ՀՀ վաստակավոր արտիստ, Մգեր Արմենիա, մեծ բարձր ծափարում ենք։ Մհերի դեպ, ես ուզում նաև շեշտենք նրա աշխարհիկ անունը, Մհեր Մեսրոպյան։ Քչերը գիտեն, մենք կարող ենք ասել ճիշտ է, թե օրինակ լիքը մարդ գիտի ազգանունը Արմենիա է այս տղայի, բայց ոչ, նա Մեսրոպյան Մհերն է։ Մյուս իմ հյուրը, ՀՀ վաստակավոր մայրիկ, Էման և իր աղջիկը Անժելինան, բարձր ծափարում են։ Իդեպ, սա գաղտնիք չէ, 700 մասնակիցներից կաստինգը անցել է Անժելինան։ Նա իրոք խնդրեց, ասեց, կլինի մայրիկս գա, ասենք թող գա։ Երեխան տենց անհարմար է, չէ, պարկասնենք, էլի, մեծ ես մեր հատուկ։ Մենք ընթացքում կարող ենք տակդիրը փոխել նաև, եթե կարիք լինի, որ նա էսա, եթե կարիք լինի մեր ջան, շեշտի, որ երեխայի։ Մատեսիլ, հա, երեխայի տակդիրը, սենց ենք դնում, թե սենց, մատ երեխեն պարկի էլի, մատ, արա։ Դուք մեզ պարզապես այսօր թևաթափ եք անում, դուք այսօր հաղթում եք մեզ խարիզմայով, Ռոբերտ, իհարկե, սենց ասեմ, եթե անարդար քյութ բան կա ձեր թիմի մեջ, որը մեզ ես թույլ չեմ տալիս սուտ խոսամ երեխայի ներկայությամբ։ Այո, եթե մենք պարտվենք, դու կեղտոտ տակդիրով ցեցես ուտելու։ Մենք կունենանք, չէ, կեղտոտ կակաշոտ տակդիրները բերել է Էման։ Դե ինչ շատ ուրախ եմ, սենց կամած ծափարում ենք փոքրիկ Անժելիկային։ Անժելինա, արել ավելի։ Եվ Անժելինային իհարկե ծափարում ենք, որ սենց կամած որ երեխան չարթնանա, հա։ Ես ներկայացնեմ իմ հյուրերին վաստակավոր հիշողություն։ Մեր 90-ականների գեղեցիկ աղջկա մասին պատկերացում և նաև տաղանդավոր երգչուհի Լիլիթ Կարապետյան։ Եվ այսօր օրենքի ուժով և օրենքի կողմից եմ ես շատ պինդ զգում ինձ այս սեղանի շուրջ, որտև իրավաբան ունենք այսօր մեզ հետ նստած, ով թույլ չի տա մինիմալ գոնե այսօր հաշվի մեջ Ռոբի ինչ-որ խախտումներ անի, օրենքի կողմից դատի կտան, կպատժեն, կստանանք մեր երկու միավորը, չէ, եթե ինչ-որ բան լինի, իրավաբան Նարե Ավետիսյան։ Նարեն էլ էլի 700 հոգուց ընտրվել է, այսքան չեր ընտրվել, դատի տվեց հաղթեց եկավ։ Իսկ հիմա հատուկ հրավիրում ենք դեպի Ռուսաստանի MTS և T2 բջջային ցանցեր առավել հաճախ զանգարող Viva-ի բաժանորդների ուշադրությունը։ Եթե դեռևս չգիտեք, մեր գործընկերոջ X հետվճարային սակագնային պլանով դուք ունեք 3000 րոպե դեպի MTS Ռուսաստան, T2, ինչպես նաև դեպի ՀՀ ցանցեր, ԱՄՆ, Կանադա և Հնդկաստան զանգարելու համար։ Իսկ 3000 րոպեն սպառելու դեպքում ստացեք ևս 10000 րոպե ցանցի ներսում խոսելու համար։ Viva-ի X հետվճարային շրջանակում նաև ունեք 50 GB ինտերնետ, ինչպես նաև ձեր ամենից սիրելի հավելվածներից առանց հիմնական ինտերնետ փաթեթը սպառելու, օգտվելու հնարավորություն։ Բնականաբար, X հետվճարային պլանի առավելությունները այսքանով չեն սահմանափակվում։ Ավելին իմանալու համար այցելեք 3w.viva.am։ Այս փաթեթից մի հատ փաթաթի։ Դե ինչ։ Սկսենք շատ հաճելի, իրոք շատ հաճելի հյուրեր ունենք Մհեր ջան այսօր ձեր բոլորի գլխավորությամբ, ձեր բոլորի 4-ի գլխավորությամբ, ծանոթացնեմ առաջին փոլի կանոններին։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որ իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որ նրանց հետ կապ չունի։ Եվ նրանք այն տեսնում են առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք այն պետք է ներկայացնեն որպես իրականություն։ Իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք սուտ է,
թե ոչ պատմությունը։ Ինչա տպավորություն որ մենակ մհերը չգիտեր կանոնները։ Դե Լիլիթը մեկ անգամ տարիներ առաջ եղել է։ Այո։ Էման եւ Նարեն ինձ թվում է անգիր գիտեն։ Ես դա մարդու մհերի համար ես ասում էլի։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Պարզ է։ Հիանալի։ Բրատան։ Բրատող։ Բրատոխը։ Սկսենք։ Մարմատող։ Ձեր թիմի Պատմություն։ պատմությունը սկսում է Լիլիթ Կարապետյան։ Մի քանի ամիս առաջ իմ երկրպագուներից մեկը ինձ վերադարձրեց իմ կրծկալը, որը նա գողացել էր 96 թվականին։ Լիլիթի կրծկալը գողացել էին ու վերադարձրել են։ Կլինի առաջի հարցի ես տամ։ Իհարկե։ Ինչ գույն էր։ Այն ժամանակ, քանի որ ավելի շատ սևն էր, Այդ ժամանակ որ նոր էր, սպիտակ։ հիմա չգիտեմ։ Վաճառվում է Լիլիթ Կարապետյանի կրծկալը, նախնական գույնը սպիտակ։ Այն ժամանակ սևը ավելի արդիական էր, այսպես բազմազան գույներ չկային, բնականաբար սև։ Իսկ որտեղից էր գողացել։ Միանգամից քո վրայից, Դե հանել են համերգի ժամանակ։ Չէ, Որտեղից։ լավ հումոր էր Ետնաբեմից, համերգից առաջ, երբ փոխվել էին։ առանց կրծկալը եք ելույթ ունենում այն Չէ, ժամանակ։ Հանել կախել էր ու դա գնացել էր բեմ։ բեմական կրծկալն է։ Բեմական կրծկալը, այսինքն ինքը Համերգից է։ լույսերով, Քարերով ա։ Չէ, քարերով։ լուրջ քարերով էր ինքը։ Այո, քարերով էր, քանի որ վրայի հագուստը ինքը մի քիչ կրծքի մասը բաց էր ու պիտի այդ քարերը Օ, երևան։ ես դա գիտես ոնց եմ հիշում։ Ինչեր հիշեցի Ես ես։ այդ ոսկե աշուն միշտ գալիս էի։ Նկարանումից հետո ես վիդեոն ցույց կտամ ու կտեսնեք, թե որի մասին է։ Ինձ ցույց տալ ընթացքում։ Կրծկալը թե վիդեոն։ Վիդեոն։ Իսկ Լիլ բանը գողացողը որ հայտնվեց ով էր, երկրպագու էր, ով էր։ Մենք համերգը ավարտել ենք, դե առաջ ավելի շատ էին, չէ, գալիս նկարվում, Այս ջարդում։ 96 թվականին որ ֆոտոապարատու հեռախոս չկար։ Ջարդում գրիմյորկաների, չէ, կար, պալարոիդները կային, ոնց Իսկ մա մի հոգի Հայաստանում չէ, ուներ շատ ֆոտոապարատ։ բոլորն էլ ունեին։ Գտանք ով էր գողացել։ Մի հոգի չուներ։ Ու մենք իմացանք ով։ Այո։ Ես իրոք չունեի այդ։ Մի խոսքով մենք, քանի որ համերգը շատ թեժ էր, ասեցինք համերգից հետո կնկարվենք բոլորի հետ։ Հետո արդեն համերգն ավարտվեց, մենք բնականաբար ստել էինք, որ շատ Նկարվելու այսպես ենք, իրարանցում ապրեք։ չլինի, ներողություն եմ խնդրում դրա համար կրծկալ գողացողից, ու մենք շուտ դուրս էինք եկել, իրանք մտել էին, որ նկարվեին, այդպես տեսել էին կախած, բնականաբար արդեն Տղամարդ էր գողացողը։ տղամարդ։ Դե հիմա արդեն երևի տղամարդ է, թե 96 թվականին տղա է։ Ավելի, Հիմա ինձ թվում է այդ ավելի։ կրծկալից հետո դարձավ տղամարդ։ Ինքը դիպչեց ու այ Երեխեն Ռոբերտ։ Ալավ երեխեն Չափերից մեծ։ Ես երեխեն մեծանալու այս 18+ դարան որ կթողեք նա ես աղոտ։ Ռոբ, Կընտրում եմ։ ինչ որ հենց այդ տեսներ թրաշ։ Մի անգամից իսկ որ հիմա վերադարձրեց, երբ է վերադարձրել։ Մի քանի ամիս առաջ, չեմ Ով հիշում։ ոնց վերադարձավ, ինչ այդ քարերով եկավ Ես որտեղ- Էլ չի լինում հակս։ Էլոկուտ չի տալիս։ Էլոկուտ չի տալիս։ Բան չեմ զգում սրանից։ Որտեղ որ ես աշխատում եմ երեկոները, իրենք հյուր են գալիս, ինքը չի իմանում, որ ես այդտեղ եմ աշխատում։ Դու նայում ես ասում ես, «Այդ իմ կրծկալն է»։ Դու իմն է։ Չէ, աչքերին էր։ Աչքերի, այգի գիտեր են քնելու բաներից, աչքերի։ Էմա ջան, ինչ ես կարծում, ճիշտ է, արագ եկեք մտածենք։ Կարծում եմ սուտ է։ Սուտ է։ Սուտ է։ Մհեր, սուտ է։ Սուտ է։ Սուտ է։ Բայց բան ասեմ, բայց արդեն դուք ասել եք դուք ճիշտ է այս պատմությունը։ Չէ, ես հարցեր էի տալի, մի րոպե։ Չէ, մի րոպե արդեն ուշ է։ Հա։ Ես գիտես ինչ, ես եմ այդ գողացողը եղել։ Ես եմ լուրջ եմ ասում, դուք կարծում եք սուտ է, ոչ, էլ հետ չեն կարող Որովհետև այդ փոխել։ քարիկների պահը միանգամից ասեց, հա, քարիկներով էր։ Դե կարող է դա։ Սուտ էր։ Մենք կարծում ենք, ես կարծում եմ սուտ է, բայց ճիշտ է, բայց իմ թիմակիցները դու ինչ ես բալ ես կարծում։ Մի րոպե։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Կարծում եմ որ սուտ է այս պատմությունը։ Դե ինչ Լիլիթ ջան, խնդրեմ։ Ցավոք, այս պատմությունը սուտ է։ Օ, ապրեք, ես մտածում եի որ Դևին համոզել ենք Դևին։ հա ես մտածում եի որ ճիշտ է, անկեղծ։ Շատ լավ պատմեցիր։ Չէ, որովհետև ես իրոք ոսկե աշունների ժամանակ ես հիշում եմ այդ կրծկալով։ Այո։ Ես ոսկե աշունի Ես հենց ժամանակ այդ վիդեոն էլ քեզ պիտի ցույց Խնդրում եմ, եթե սուտ է, եթե կա այդ կրծկալը, ինձ խնդրում եմ կնվիրաբերես։ Գարիկ ջան, մեկ միավոր մեզ խնդրում եմ գրի։ Սիրով։ Ծափարենք Գարիկին։ Որա։ Գարիկ ջան, մեկ միավոր շնորհակալություն, մհեր, շնորհակալություն Էմա ջան, Անժելինա, ձեզ նույնպես շնորհակալություն, որ եկել եք։
Այ մենք հարցնեմ, իսկ վեգան է հիմա այս երեխեն, որ կաթա մայա։ Դուք մատեցակրկին հարց չի բոլորից։ Գարիկը որպես իրոք վաստակավոր վեգան, ո՞նց է օրինակ։ Կաթը ինչ է մայրական կաթը, ո՞նց է։ Մի քանի օրենսգիր կա, նայած ոնց, որտեվ չափահաս տարիքում։ Գարիկոսին, էլի։ Կաստ Մաթեոսի ու Գարիկոսի, ոնց է։ Այս տարիքի երեխաները վեգան կամ ոչ վեգան չեն լինում, որտեվ ոնց որ դեռ հստակ սննդակարգ չկա։ Նայած թե ինչ եմ կերել։ Եթե մայրը վեգան չէ, երեխան էլ վեգան չէ, թե մայրն է սնվում բուսական ծակման։ Մինչև հարց ես տվել։ Չէ, ես հասկացա արդեն։ Հասկացա, իրոք հասկացա։ Մայրը քանի որ մսակեր է։ Ծանոթացնեմ մեր գործընկերներին։ Փորձիր։ Ուրեմն ապառիկի շահավետ առաջարկ Mobile Center-ից հոկտեմբերի 1-ից մինչև նոյեմբերի 15-ը ներառյալ ցանկացած Samsung սմարթֆոն կամ պլանշետ ապառիկ տարբերակով գնելու դեպքում առաջին 12 ամիսը կգործի 0% տոկոսադրույք, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար։ Mobile Center Samsung-ի պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Կարող եք գեղեցիկ հեռախոս գնել Samsung-ից եւ Գնալու վերցնել պարզապես, գնալ այսպես վերցնելու գնալ։ Անժելինային գեղեցիկ նկարել ու դուրս կգա լուսին։ Մհեր ջան, զգուշ վերցրեք եւ կարդացեք։ Տարիներ առաջ Մոսկվայի քաղաքապետի կնոջ մասին երգ եմ երգել։ Միշուստինի ով էր այն ժամանակ։ Լուշկովը։ Ու այդքան տարիներ առաջ։ Յուրի Միխայելիչ։ Հա, Յուրի Միխայելիչը, Ելեն Նիկոլաևնա շատ հիանալի կիներ եւ դեպատկաս Ռուսերենի դասատուների անուններ է տալի։ Յուրի Միխայելիչ, Ելեն Նիկոլաևնա։ Ինչ էր անունը։ Ելեն Նիկոլաևնա Բատուրինը։ Դե ինքը շատ հարուստ կիներ ու ցանկություն ունեցավ, որ ես իր համար երգ երգեմ, называлась Москва красивая, Москва Лужайская, Москва Лужковская. Очень хорошая песня. Ոչ մի բան չկա, ամուսնու մասին է ամբողջ երգը։ Շատ սիրուն երգ էր, ճիշտ ասած, ու դե այդ երգը պարզա չհրապարակվեց, որտեվ դա իրանց անձնական ընտանիքի երգն է, ճիշտ է, բալես ճիշտ ասած։ Ու հաստատում է երեխեն, որովհետև դա իրականություն էր ու ես բավականին շատ հետաքրքիր ելույթներ ունեցա իրանց ընտանեկան խնջույքների ժամանակ։ Մի խոսքով շատ սիրուն երգ էր։ Իսկ երգի մեջ որ տողերն էր, որ հուշում էր, որ այդ երգը Նիկիտա Սուլարովը Դիմիրբանի մասին էր, ով էր այդ։ Յուրի Միխայելիչ Լուշկով, Լուշկովի անունն է, Օղորմածիկի։ Հա, Բա իր մասին ինչ կար։ Դե այնտեղ հատուկ չէինք շեշտում, որ Ժննա։ Բայց կարեք լսեք այդ երգը։ Москва красивая, Москва в лужах, просторах, днях. С тобой вместе мы любимы, вместе мы всегда. Մենք ոնց որ Մոսկվայի մասին։ Չէ, բայց պարզ է, չէ, որ Մոսկվայի քաղաքապետի մասին է։ Չէ, լինի։ Յուրочка, я тебя люблю, мой любимый, տոնց չէ լինի երգը։ Բայց երգում էլի տողեր կար կնոջ մասին։ Տողերը կնոջ մասին ինչ երգ կար։ Ես ուզում եմ լսեմ, որովհետև Моя любимая, красивая Москва, ինքը դե նկատի ունի կնոջ է, էլի։ Вся в лужах, навсегда։ ինքը ոնց որ կնոջը Մոսկվայի հետ դավաճանում էր։ Իսկ կնոջը դուր եք։ Հա, կներեք, կնոջը դուր եկել էր այդ երգը։ Շատ։ Հա, տենց գիշերներն էր, հա, լսում, ինչ-որ։ Երբ էր Դե հիմա ճիշտ ասած ես չգիտեմ ինքը գիշերներն է լսում, բայց ինչ էր անում այդ երգի տակ, իրանք իմանան, բայց բոլորի առիթներին ես դա երգել եմ։ Բարի, շատ լավ։ Ինչ է կարծում ես պատմությունը։ Ես կարծում եմ սուտ է։ Իսկ ինձ թվում է ճիշտ է, դրա համար երախան զարմացել էր։ Հա։ Տեսակ։ Տեսար։ Տեսանք։ Նինջան, տեսար երեխան ճիշտ է։ Տեսար, ճիշտ է ասում։ Ես էլ եմ կարծում, որ այս պատմությունը սուտ էր։ Չնայած կարող է լինել ճիշտ, բայց ոնց որ երգի մեջ չկար Լարիսա Բատուրինը Նիկոլаевна Բատուրինայի տողերը Любовь моя красивая կապցնում էր կնոջը Еленочка հետո Ты навсегда со мною ты Лужаечка В лужах хожу я с тобой Լուժայիչկա ինչ փողից այդ ցեխի բանա ինչ որ ասֆալտի վրա ջրակույտ շատ բարի մենք երկուսով եւ երեխան էլ մեզ հետ կարծում ենք որ այս պատմությունը սուտ է Մհեր ջան այս պատմությունը
Yes։ Երջան մենք միշտ իրար թիմն է հաղթում կարևորը։ Ռոբերտոչկա։ Բայց կտրում երկ նվիրի, էլի Գարիկին իմպրովիզ։ Гарик, не будь ты старик. Сними твой парик, Гарик, Не будь ты старик. Где твой шарик? Լավն էր, ուղղակի իկոն։ Գարիկ ջան, մեկ-մեկ է հաշիվը։ Гарик, не будь ты Гаспарик. Не, Гарик Аспарик. Տեսար որ։ Գավը շատ բույցնի, որտեղ այդպես հասիրով։ Լսենք Գարիկ ջան ձեր պատմությունը Իմ պատմությունը լսեք։ Ոյ ուտեմ ես քեզ միլոցի։ Դու պահեմ մոտս երեխա։ Ես մի քանի վեգանի պատահական միս եմ կերծրել։ Պատահական Շատ եմ սիրում։ հասկացա։ Մի քանի վեգանի միս ես հյուրասիրել եւ կերել են։ Չիմանալով որ նրանց վեգան է, թե ինչ որ դիտավորյալ է դա եղել։ Չիմանալով որ միս է։ Բա ինչ էր։ Չէ, միս էր։ Չէ, ուզում եմ մամայի։ Մամայի մոտ, բայց կներեք էլի։ Տանգել է տատի սենց էր անում։ Տանգել է, մանգել է, սենգել է։ Բայց Հա, իհարկե, բայց քայլ են գան էլի։ անպայման քայլեք եւ մենք այսինքն հիմա իմ պատմության Դուք ստեղով կարող եք քայլել։ Երեխան զկրտոցով իմ պատմությունը հիմա չի մատնի, էլի։ Այո, իսկ ինչ Գարիկ ջան, ինչ միս էիք հյուրասիրել եւ Տեսեք, այս պատմությունը ես միշտ ոնց որ մտածել եմ, տեսնես առիթ կլինի պատմեմ թե չէ, շատ եմ սիրում այս պատմությունը, բայց սա ոնց որ մի 2 տարի առաջ ա եղել, ուզում եմ ժամանակ անցներ, նոր պատմել, որ մի երկարացրու, որտեղ այդ մարկանցից մեծ մասը չկա արդեն, Բայց խնդրում եմ ասա։ Ում ես հյուրասիրել այդ երկու վեգանները ովքեր են եւ ինչի տեսքով է եղել այդ կերակուրը, սուբստանցը, որ չեն Բուրգերի տեսքով ա եղել, որ ես կարծում էի, որ միս չէ, բայց պարզվավ միս է, բայց ես մինչև էջ խաղացի, որ դա միս չէ ու իրանք կերան։ Իսկ ովքեր էին այդ մարդիկ։ Դու չես ճանաչում։ Ապա ինչ որ վեգաների դուք ասոցիացիա ունեք հատուկ։ Չէ, չունենք, ուղղակի ես արտերում էի, միտեղ որտեղ ինձ զանգարեցին տենց ընկերներ, մտերիմներ, շատ են իրանք ու իրանց մեջ երկու հոգի էլի վեգաններ կան, ասցին ուզում ենք քեզ տանենք մի հատ լավ վեգան ռեստորան, որտեղ մեր ոնց որ մեկի կինն էր ու հենց ընկերներից մեկն էր վեգան, ասաց, քանի որ մեր մեջ էլ վեգաններ կա, քեզ տանենք ռեստորան։ Ես էլ ոնց որ այդ երկրում գնացել էի մի ռեստորան, որտեղ վեգան բուրգեր էի կերել ու շատ համով էր, ասի իմ ասած տեղը գնանք, էլի ասի գժական բուրգեր է։ Գնացիք պարզվեց հարցեր։ Գնացինք, չէ, ես պատեցի ասի վեգան բուրգեր բերեք։ Ոյ, ջանգելե։ Մի հատ էլ կներեք պատմությունը մի պատանք։ Սենգելե վեգան է։ Սիրուն վեգան է, երեխեքը սիրում են։ Մերսի Ռոբ ջան։ Վեգան է, գժո գարիկ։ Ստացվում է մոտը, չէ։ Գարջան, լավ։ Հետո դու Նա ես ոնց որ համոզեցի, որ իմ իմացած տեղը գնանք բոլորով ու ասեցի պատվեցի, ասի վեգան բուրգերներ բերեք մեզ։ Այդ ո՞րն է վեգան բուրգերը։ Դե ինքը ընդեղենից է, չէ, ընդեղենից է լինում։ Բանա, սոյի բանից, հա։ Դա, ո ինքը կարող լինի։ Բայց չէ սենս անում, որ չէ սենս անում։ Ապա դուրս եմ ասում, էսի տես մի արա, որտեղ իրանք լուրջ վեգանների։ Տեսա որ ասեցի իրանք ագրեսիվ են, արդեն նա ագրեսիա կա իրան։ Քեզ սենց Այդ ինչ է սենց։ հաղորդումից հետո սիբեխով ծեծելու ենք։ Դա սիբեխը մտցնել են աչքած։ Իսկ դու վերջ ես գալու սնկերով դիմում 100%։ Նոմես ինքը բադր ջաններով ինչ են անելու քեզ։ Ինչ եղավ այդ մարդկանց հետ հետո, որտեվ որ երկար ժամանակ չեն կերել միանգամից ուտեն կարող է։ Իրանք չգիտեն մինչև հիմա, որ միշտ են կերել։ Ոնց որ հիմա պիտի իմանան, դա բան անունները չեմ ուզում հնչացնեմ։ Դուք Մի հատ կերակրի արի երեխուն, էլի։ Ինքի միջայլոց ես մենք մեր փուճուրներն էլ ռոբովոր գասեր մեր տունը ունենք, սենց նկարներ ունենք, ինքը շատ տենց հանգստացնող էներգետիկա ունի։ Քնացնող, Դե որ երկար ժամանակ չեն կերել միս, հետո չվատացան։ Հեսի, չգիտեմ։ Բայց երբ որ ես պատվիրեցի, բերեցին բուրգերները, ես էլ գիտեմ որ վեգան բուրգեր է։ Ասի նա ասի շասի, ոնց որ մսից չտարբերվի, ոնց որ մի ուրիշ տիպի չեք ուզում պատասխանում ես հարցին, դավա ինչա, բրատ։ Մատուցողները որ բերեցին։ Չէ, Միսը։ Որ կազմա քանդվել է որ գնացել եմ։ Իմ այդ մարդիկ հայ էին, հայ էին։ Հա։ Ես չեմ հավատում։ Ես էլ չեմ հավատում։ Չէ, հավատում, ես էլ չեմ հավատում ինգետ։ Անգամ նայեմ, էլի։ Բայց ես պատմությունը չեմ պատմում։ Իրոք մեկ չեն հավատում, ես որ երեքով զբաղված եմ, տնգել եմ, օքեյ։ Բայց բացածը տեստեմ, էլի սիա։ Շատ Մեկ չեք հավատում։ Չեք հավատում։ Այս պատմությունը ճիշտ է։
Չթողեցիք պատմեմ, է։ Մենք կարևոր ուղակի։ կրվեցինք, բայց տնգել է։ Ուտեմ մռոտ։ Դուք երեխուն պահեք, ես կգրեմ։ Հա? Ես կգրեմ։ Չեն գրում։ Հա։ Չեն գրում, մենք սխալ ենք պատասխանը չեն գրում։ Հիմա գնում եմ ես, խնդրում եմ բռնի երեխային։ Գարիկը որպես երեք աղջկա հայր Իշի սիրուն աչքեր ունի։ Կարդամ պատմությունը։ Վեգան կդառնաս, որ մեծանաս։ Լավ, դու մհերին չլսես։ Լավ։ Կարդում եմ պատմությունը։ Քրոջս երեխաները ինձ դիմում են յուրահատուկ ձևով։ Դու քերին ես։ Դե, հա, քրոջս երեխաների համար Ոնց են դիմում։ դիմում են, գիտեք ինչ, Սուրբ Ռոբերտ Քերի։ Ու որն է շեշտում, Սուրբը թե Ռոբերտը թե Սուրբը, Քերի։ իրանք հավասարապես իրոք շեշտված է, ասում են Սուրբ Ռոբերտ Քերի։ Ես սովորեցրել եմ իրանց, որ երբ մտնեմ տուն, նրանք գան երկուսով երեխաները, երկու աղջիկ են։ Ջան, չես սիրում սենց անկապ պատմություններ դու։ Իսկ մենակ այդպես են արտահայտում, թե ինչ-որ գործողություններ են անում։ Գործողությունները գրկում եւ համբուրում են ինձ։ Նորմալ է, չէ՞ որ սենց են անում։ Ու ասախի են սուրբ էլի ասում։ Ես տենց եմ սովորացրել, որ ես լինեմ ոնց որ Սրբություն եք։ հա, եւ տենց եւ ոնց որ ավելի տենց բարձր եւ ամուր դիրքերում լինեմ, երբ գնում եմ այնտեղ։ Լսի, իսկ ըստ քեզ դու դժոխքի շանսերը քո կյանքում շատացել է, այս պարտադրանքից հետո։ Ճիշտ ասած ոչ։ Ինչու՞։ Բնավ։ Որտեվ ինչու։ Բան եզում ասես, հասկացա որ իմն էլ է շատանում դրանից հետո չասես։ Իսկ քրոջիդ երեխաները ինչ տարիքի են։ Տարիքի, ասեմ, ուրեմն 6 տարեկան եւ 4։ Ինչքան ժամանակ են տենց դիմում ձեզ։ Արդեն 1 տարի է, 1 տարուց նույնիսկ ավել։ Ես չեմ իրոք տենց հաշվել, բայց 1 տարուց ավել է դիմում են Սուրբ Ռոբերտ Քերի։ 1 տար, իսկ դու ինչ որ Ես իդեպ կներես, եթե Ես չէ, դու պիտի մեզ ներես, Ռոբ։ Դու կներես։ Ես իրեք պատժում եմ, որ չեն ասում, պատժում եմ։ Ինչ են անում։ Սուրբի արդեն Եթե չեն ասում, ասում Ինչպես եմ, ես պատժում։ գնա, չէ, ասում եմ, մի հատ խնդրում եմ կրկնի, ես քեզ ոնց եմ սովորացրել։ Բայց այդ պատժել է, հա։ Դե պատժելը հա, դե բարկանալը թեթևա, գիրեք բան եմ անում տենց կայծակ բան։ Անկյուն կարող է։ Ինչպես։ Անկյուն կարող է։ Անկյուն, այո, անկյունը լավ Սուրբերը է։ անկյուն չեն կանգնացում, հենց իրանք դրա համար է սուրբ, որ իրանք յուրահատուկ բարություն են ցուցաբերել կյանքում, մինիմում գոնե անկյուն չեն կանգնացել մարդկանց, բայց դու ինքդ քեզ համար որ քայլից հետո հասկացար, որ դու իրոք սուրբ ես եւ պետք է քեզ այդպես էլ դիմել։ Քայլերը բազմաթիվ են։ Չէ, բազմաթիվ են քայլերը, իրոք չի հերիքի հերոստա ժամանակը։ Մենք կսմաս է։ Իրանց մոդելը, քանի Սուրբ Ռոբերտ Քերին ողջ է։ Ողջ է, այո։ Շոկոլադներ Ողջ է շոկոլադը, ու ոչ միայն շոկոլադը, հարգելի նար է։ Ոչ միայն շոկոլադը, այլ բազմաթիվ ընծաներ եւ նվերներ են ստանում իմ քույրիկի երեխաները եւ ապրում են թագուհու պես իմ շնորհիվ։ Քերին եկավ մեր բակը, դոլոլո, մեր բակը։ Մայրիկի մոտ բերել է տերխեն արդեն դրան ասում եմ։ Բայց այսօր կանգնում Միքիան լավ ազգում։ Հա։ Հա։ Զգացում է երեք աղջկա պապայա։ Երեք աղջիկա, բայց տնգելը երկի, էլի։ Էստաֆետա է, էլի, ապի վազելով։ Կարող է տանք, հյուրերից մեկին տանք։ Ինչ։ Հյուրերից մեկին, մի քիչ հետո կտանք, նստեք, հեսա ձեր պատմության։ Դե լավ ընկերներ, ինչ է կարծում, Ռոբը թեկուզ եւ մի քանի հոգու համար, բայց սուրբ է այս կյանքում։ Նու ընդհանուր սուրբ չէ, դասակարգված չի, բայց ոնց որ երեխաների համար գոնե Saint Ռոբն է, Saint Ռոբոլաս է, էլի։ Նայ, քանի Սանտա որ Ռոբոն։ Ռոբը շատ հումորով տեսակ է, նաև արդեն հաղորդման ֆորմատից ելնելով բոլորը գիտեն։ Հնարավոր է, բայց որ 1 տարի, տարուց ավել այդ երեխաները ինձ դիմում են Սուրբ Ռոբերտ, մի քիչ երեխեքի մեջ էլ հումոր կլինի, կարա տենց բան լինի, բայց ես կարծում եմ սուտ։ Բայց ես էլ եմ կարծում, որ սուտ է։ Գարիկ, դու ինչ ես մտա։ Ես կարծում եմ, որ նա ունակ է։ Ես դրա համար էի ասում, թեկուզ հումորից ելնելով։ Բայց տենց որ խիստ տարի ու կես բան, մի քիչ ոնց որ ինքը շատ է տանում դեպի։ Երեխաները հաստատ մոռացած կլինեն, չեն դիմի։ Չնա հիշի Չէ, կարող քերում։ է հումորով զանգեն Սուրբ Քերի։ Հումորը չասում, միշտ ասում են, ցավը տանեմ։ Սուրբը մունակ պիտ չգա, Ռոբերտ։ Միշտ երբ գնում եմ, դուրը բացվելուն պես Սուրբ Ռոբերտ Քերի, Սուրբ Ռոբերտ Քերի։ Հայկական թարգմանած մուլտիկի ձենը։
Հիմա նույնիսկ նայեն ես հաղորդումը, ես ուզում եմ Աննային եւ Արփին փոքրիկ աղջիկներին ողջունեմ, եկեք ողջունենք երեխեքը տունը ստաց։ Մեր թիմը կարծում է, որ այս պատմությունը սուտ է։ Սուտ է։ Իրականում այս պատմությունը ճիշտ է։ Ես ասեց, չէ՞ որ, բայց հումորային։ Աննորմալ է։ Սա ձեզ համար ես նվեր կբերեմ երեխաներ, ձեզ վաղը։ Ար Սուրբ Ռոբերտ Քեր։ Ար Սուրբ։ Խելոք մնա ձեր տուն կգամ վաղը։ Գարիկի աղջիկները վազելով, Սուրբ Ռոբերտ ջաջան, Սուրբ Ռոբերտ։ Շնորհակալություն պատմության համար, իսկ հիմա լսենք։ Բայց խնդրում եմ Անժելինային մատ հանդիսատեսի մեկին տանք։ Երեխային։ Եթե այդպես ասում։ Ցանկացած կվստահեք ցանկացած հանդիսատեսին։ Ինչ, տեսեք հանդիսատեսի մեկը ինձ կտակ։ Շատ լավն է։ Ծափարեք փոքրիկ Անժելինային ծափարենք։ Բայց այդպես իմանայի մեր կանոնների մեջ sense բան կա, գիտեք քանի անգամ Ռոբին կտայի ձեզ։ Օրորեիք, ձեր փոխանցեիք, պարացնեիք, բան մինչև մենք խաղում ենք։ Մեր մյուս գործընկերն է Royal Automotive Group ընկերությունը, ով ես շատ կարևոր քեզ հետ կապված նորություն կասեմ։ Իդեպ, ովքեր չգիտեմ, մեր շատ սիրելի Գարիկը վարում է Լիսյան։ Ծանոթ եք ես մեքենային, Գարիկ ջան, դու Լիսյան։ Իսկական է։ Այո, իսկ կարելի է մատես Էմա ջան Լիսյան, այս ավտոկան, ահա։ Վարում է Լիսյան, շատ սիրված տեխնոլոգիապես ամենագերազանց մեքենաներից է Լի Ավտոն կամ Լիսյանը, ինչպես ասում են, եւ Գարիկը Արամ Էմպետրին եւ Գրիգը մեր արդեն երկար տարիներ է վարում են եւ խնդրում եմ մի երկու բառ դու գոհ ես մեքենայի տեխնիկական վերազինումից եւ ընդհանրապես ինքը որպես մեքենա։ Ես շատ գոհ եմ մեքենայից եւ ես հիշում եմ դու ինչպես նստեցիր, ապշեցիր եւ ուշագնաց եղար ու խնդրում էր էլի նստելու չթողեցի։ Ես հիշում եմ, լուրջ եմ ասում, որովհետեւ առաջի անգամ որ նստեցի, ոնց որ տիեզերանավ նստես։ Իրոք տիեզերանավը մեջը նստել եք։ Մարդ կա որ նստել է Լիսյան։ Այո, շատ ուժեղ մեքենա։ Դու նստել ես Լիսյան, արի ինձ մոտ նստել քո մեջ։ Բայց դու մեկ որ դուք երաժշտական կատարում եք որ գնալով թուլանում ավելի, որովհետև պետք է ավելի աճի զարգանա, բայց գնալով կներեք ես բարիս համար ավելի եթիվ Լիսյան, արի միայն։ Այ լավն է, գնաց։ Էդ ինչ կասես։ Արի միայն գնանք մերյանք։ Իսկ սա Լիսյան, Լիսյան, Գարիկը գնաց նստեց ավտոյով եք հաղորդման Լիսյան, այս է կատարումը։ Դե դու ուրիշ ես, դու ուրիշ։ Մի խոսքով եկեք բարձր ծափարեք մեր գործընկերով։ Գործընկերոս Royal Automotive Group-ին ով պաշտոնա պես եւ պաշտոնական կան Ավել մկան ես օգտագործում կան, կարիքը կա։ Պաշտոնական ներկրողն է։ Ու երաշխիք ունեն, Գարիկ ջան, այս մարդկանցից որ գնում ես, իրանք ունեն երաշխիք։ Իսկ դու մի խոսքով, շատ էքսպրոմ հետաքրքիր ստացա, մի հատ էլի երկի մասին։ Նարի ջան, դուք եք։ Գարիկ Պապոյանը պատճառել է ինձ մարմնական վնասվածք։ Գարիկ Պապոյանը մարմնական վնաս է ձեզ պատճառել։ Երբ եւ մարմնի որ մասը։ 4 տարի առաջ դեմքիս։ 4 տարի առաջ դեմքին ձեր, որտեղ։ Դեմքիս։ Չէ։ Իրավիճակը, ինչպես մեքենայով ինչ որ տենց ոնց։ Չէ, Չէ։ Պատճառը ո՞րն է։ Մարտահրավ սպարինգի ժամանակ է եղել։ Սպարինգի։ Ու մենամարտում եք իրար հետ ինչ որ մարզասրահում։ Հա, ընդհանուր ինչ որ միտեղ։ Մերկան։ Իսկ դուք ինչ որ պաշտպանիչ հատուկ այդ սաղավարտով կամ ինչ էր ինքը ինչ սպորտ էր։ Կարատե, բոքս, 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 Muay Thai։ Ինչ։ Muay Thai։ Muay Thai։ Այո։
Muay Thai միասին Միասին սպարինգ էինք անում։ Բայց աղջիկը այդ սպարինգ ես անում։ Այս չանեմ Ռոբերտ։ Ո՞վ ես դու այդ տերապ կարա ոնց։ Բայց ինձ աղջիկ աղջիկա։ Լսի Իրան չէին ասել որ ես տղա եմ։ Չփաս Ես Եկատերինի շորերով։ Եկատերինի շորերով բայց թրաշով։ Հա, իրականում հա ինքը այդ բանով փակ է մտել եւ Սով եկել էր ու սպարինգ էինք։ Ծեծել է մեր նարեին։ Բայց դեմքին հարվածեց։ Հա, դեմքին հարվածեց։ Բայց չկար այդ պաշտպանիչ դիմակ։ Չէ, ես պետքա պաշտպանեմ։ Ես դեմ եմ եղել որ դրանով լինի։ Այո, որովհետև ինքը ասաց չեմ հարվածի, ասացի լավ, ես էլ մտածում եմ էլի որ տղա է, չի խփի։ Հաստատ։ Դու սխալ էիր մտածում որ Ես տղա սխալ է։ եմ։ Սխալվում էիր որ նա տղա է եւ խփեց։ Հարցը չկանել որ շորերով էր էլի բանի։ Եկատերինի Հակոստովը։ Եկատերինի չէ։ Եկատերինայի շորերով։ Բայց Եկատերինայի մասին երկ էլի։ Կատյա Կաтерина, Մակարցի։ Մոսկվա։ Մոսկվա հետո Մոսկվա Մոսկվա լուզայկա տոժաստրի։ Բոլոր երկերը նույն Մոսկվա բանը։ լուզայկա կակա։ Մհերն էլ երգում էր այդ ընթացքում։ Հարցեր էլի բայց տվեք։ Ես պաուզաներում եմ երգում, որ մուզիկալն է պաուզա։ Այն պահին որ sense խփում է հարված, տեղ մհերը դանդաղ երգում էր։ Դանդաղ դրան խփիր, ոչինչ չլինի։ Դրան։ Դրան էլ ոչինչ։ Հարցեր եկել եկի տակ Նարեին դու որպես մայր էլի։ Բայց Նարեն մասնագիտությամբ Իրավաբան էր, այսինքն այդ հարցը կարող եք շատ Դա որ հոդվածն է իրավաբանության մեջ հապտակելը։ Ծեծ կամ մարմնական թեթև վնասված քասնել կամ Իսկ դու դրանից հետո ոչ մի բան չարեցի։ Դու կարող ես դատի, այո, կարող Ես էլ մտածում եմ որ կարող օրինակ դիմեիր իրավաբան։ Բայց իրոք իրավաբան մարմինների դու մեկ օլորում ասեմ, տանում էին։ տեսեք, քանի որ Եկատերինայի շորերով։ Չէ, քանի որ սպորտն էլ ունի իր կանոնները, երբ որ դու չես հետևում այդ կանոններին, ստացվում է դու ես մեղավորը, իսկ ես կանոններին չէի հետևել, չէի պահել իմ դեմքը, իմ ձեռքի վենձը։ Հա, ու դուք ձեզ մեղավոր զգալով եկել եք Սուրբ Չէ, մեղավոր չէի զգում։ Հա, բայց վատ էի զգում։ Իսկ հա մենակ վազգազիկ թե ինչ որ հիվանդանոց վիրահատություն, Հիվանդանոց ռինոպլաստիկա գնացի, եղավ։ հա, վիրահատություն եղավ։ Քթի Այ Իրոք է քթի վիրահատություն է եղել։ Միջնապատի Միշտ ծախսը գոնեինք դա հոգացել։ Ոչ, ծնողները։ Ո՞ց ծնողներ, Բաշատ Լյուդվիգովիչի ոտերը գնար ընկնել։ Միջնապատը ստենց փոքրիկ, նենց ներքև էր իջել, Ու գարիկի պատճառով։ Հա, ես էի հարվածել։ Ճնշումս ցածր էր։ Ինչ է խոսում, ու փող չեք վերցրել։ Չէ, բայց հեսա կուզեմ։ Անպայման ուզեք։ Ես լավ սպորտսմեն եմ ու ես Իսկ մի հարց կարող եմ տալ Գարիկին։ Ես գլխով եմ, չէ գլխով չեմ։ Գլխով չէ, դա ուզում էր ոտով, բայց ասի էտի պետք չի։ Իսկ շատ Գարիկ դու հիշում ես Նարեին։ Ինչ զգացողություններ ուներ այդ Ոչ հաղթած տրիումֆալ զգացողություն։ Էմա ջան, արից արագ, ինչ ես կարծում։ Կարծում եմ որ սուտ է, որտեվ եթե ճիշտ լիներ ինքը այդ հարցը կլուծեր, կարծում եմ։ Գարիկը կլուծեր այդ հարցը։ Ոչ, Նարեն կլուծեր, որտեվ ինքը Բայց կարող լուծել է, կարող ես դատվել։ Լավ, դե կարող է լավ դե հիմա Ծանոթներ կունենա, սուտ է։ Սուտ է։ Մգեր Ես էլ եմ կարծում որ սուտ է, որտեվ անհավանական է ինքը տես տղա չի էլի, ինքը շատ բարի տղա է։ Հասկացա, ես կարծում եմ որ ճիշտ է։ Բայց իմ դիվակիցները քանի որ կարծում են սուտ է։ Ես օրինակ անցածել էի կարծում որ ճիշտ է, բայց դուք ճիշտ ուսեկաք, սուտ է այս պատմությունը։ Գարիկը ավելացնեմ որ ավելի խայտարակ լինի։ Գարիկը այն տղեն չի, որ աղջկան կխփի ու հետո գումար չի վճարի այդ միջնապատի համար։ Ինքը կարքին տղա է, սա սուտ է։ Գարիկը կարքին տղա է։ Գարիկի նման տղա չկա, սուտ է պատմությունը։ Գարիկի նման աշխարհում չկա։ Ցավում եմ, բայց այս պատմությունը ճիշտ է։ Ես եմ հետո իմացել երկու օր առաջ։ Այ դիշտիպ ես դու, ես չի պատկերացնում։ Ոյ ես էլ չեմ իմացել, իսկական։ Բայց այդ վիրահատության մասն է, ինչի ասես Արոն Լևիկս։ Ո՞ց տեսնում եք։ Բայց դուք տեսնում եք իմ ասածները սա։ Շատ ուժեղ էր, որ ես մի երկու օր ուշքի չէի գալիս ցավից։ Ո՞ց լուրջ ես։ Որ չեք հիշում հիմա։ Չէ, ցավը ես օրական քանի աղջկա քիթ եմ փոխել։ Քանի ռոմանի մադասի ժամանակ։ Լուրջ ես։ Հա, այնքան ջարպիկ էր բան Գարիկը, որ ինձանից Ռոբը մեզ կների։ Մենք Ռոբին պետք է։ Բոյո, որ սենց բաներ անում։ Գարիկը ջարպիկ է, կապիկի պես։ Դե ասացի չի խփի հաստատ, մեկ էլ այդ պահին նենց խփեց, որ երկու աչքերը սենց եղան։
Բայց խնդրում եմ մի վիրավորական բան ասա։ Կարամ իտալերեն ասեմ։ Իտալերեն, հա։ La cuena faramantas։ Օ, մի հատ է։ Կարամ ես թարգմանեմ իմանամ այդ պրիոմից էլի եմ անում, թե չէ։ Ինչպես, մի րոպե, որ լսենք։ Սորենում եմ։ Լա ինչ։ La cuerta faramonte։ La cuerta formonte։ Gerdave si terra. Carico per terra. Carico per terra. Petoro gavniuco։ Perdito Gavniuco. Որսիսի չեմ։ Լուշկո։ Մոսկվա, Լուշկո։ Շատ լավ պատմություններ, մենք միավոր չենք վաստակում, դե դու ով ես։ Միավոր չենք վաստակում, քանի որ սխալ գուշակեցինք։ Հիմա մայրիկ։ Չէ, արդեն Դա երբ է։ 4 տարի 2021 թվականի 4 տարի Ամոթ, ես էլ հիշում։ 22-ին էլ միջնապատը ստենց հարեցինք, չէի շնչում, ճնշումս վատ էր։ Շփվում են առանձին իրար։ Անում էի քիչ-քիչ։ Մամային ու պապային ասեցի, որ Գարիկ Այ Պապայանն։ պապատ պետք է գար ոտերը փշրեր սրա։ Չէ, պապան գիտեր, որ խփում ա դեմքի չեկա։ Պապատ պետք է գար ասում են։ Սա պապանքներ որ դեմքին աղփում չեկավ։ Իմ պահանջով ամուսինը սուրճը եւ թեյը խմում է աղով։ Ձեր պահանջով։ Այո։ Թե Հորդոր կարելի է հորդոր ասել։ Ոչ, հասկանալ ձեր պահանջով, թե Անժելիկայի պահանջով։ Իմ պահանջով։ Բայց ինչի եք պահանջում։ Դե Անժելինան քանի որ 2.5 ամսական է դեռ, ես օգտվելով հղիության այդ վերջին ամիսների իմ հնարավորություններից ինչ ուզեմ կպահանջեմ Ոչ, եւ ես պահանջում եք սուրճը եւ թեյը ես աղով էի խմում ու որպես ինձ մենակ չզգայի պահանջեցի որ ինքը ինձ ընկերակցի։ Սպասեք։ Աղջի։ Չէ։ Այ էս աղամարտը։ Կնոջ խացը տես ինչեր է անում։ Սուրճը եւ թեյը խմում եք աղով։ Այո։ Բայց ես այդտեղից եմ ուզում սկսեմ, սա լսված բան։ ժամանակ հնարավոր է նման տարօրինակություններ։ Բայց դուք միայն հղիության ժամանակ եք աղով այդ երկուսը օգտագործում, թե դուք ասում եք դա ինձ առաջ եք օգտագործում, Ոչ, ես հղիության ընթացքում օգտագործեցի, ինձ Դուրս եկա։ Ընտրեցի, որ ինձ ընկերակցի ու օգտվելով դրանից հիմա արդեն էլի պահպանում եմ էլի այդ սովորությունը։ Որտեվ սիրել եք։ Չենք սիրել, ուղղակի Զզվում եք։ Չէ, ուղղակի Բայց պահպանել։ ընկերովի եք զզվում։ Իմ մոտ քանի որ արդեն սովորություն է ձևավորվեց, հիմա ստիպում եմ որ ինքն էլ խմի, որ ես ինձ մենակ չզգամ։ Որ ինքն էլ հետ տա, հա։ Որ գնում եք սրճարան, ասում են սուրճը ինչով, ասում եք Չենք աղով գնում սրճարան։ Մաքսիմալ այդ տղու պայմանները վատ է, ոչ սրճարան է տանում։ Ոչ տունը թողում է նորմալ սուրճ խմում, թաքուն սուրճ խմում ա ձեր ամուսինը, որ սենց գաք տեսնեմ ինքը նորմալ սուրճ է խմում, սենց շփոթում է։ Ավտոդնակի հետևը։ Ավտոդնակի հետևը։ Կնիկս եկավ։ Վերմա գիտակ թաքուն նորմալ սուրճ ա խմում։ Զուկարանում բան։ Է որ թաքուն սուրճ է խմում, մտնում ա դու կինասմալ հո արա։ Ես ճիշտ ասած դրա համար զարմանում եմ, ինչի համար առավոտներն ինքն իրեն սուրճը դնում, փաստորեն դրա համար։ Որ գոնե մի Որ բաժակ գոնե թաքուն հասցնի։ Այդ կռիսին տենում ես։ Նորմալ ուզում ա կոֆե խմի։ Իսկ առաջին խոսակցությունը ոնց է, սիրելիս, որ ես գիտեմ, որ դու աղով սուրճ չես խմում, բայց քանի որ ես խմում եմ, դու էլ տանջվի։ Տենց սիրուն է, ոնց է եղել։ Այդ ընթացքում արդեն հղիության 7-րդ ամիսներ, այդ ժամանակ դե արդեն ինչ որ ասում ես, բոլորը կատարում են։ Ես մի անգամ խնդրեցի, սուրճը շաքարավազով խմեցի, ինձ դուր չեկավ, ասեցի մի հատ աղով փորձեմ։ Փորձեցի, ինձ դուր եկավ, ու քանի որ արդեն իրան էլ էի դրել, առանց հարցնել ուղակի գցեցի, ինքը խմեց, տուսից հետ բերեց, չէր ուզում խմել, ասեցի խմի, բա հո մենակ չեմ խմելու ու տենց Չեն ուզում վիրավորել էլի մենակ։ Հալալա, բայց նայ կնոջ ես կուզենայի տենց ամուսին ունենայի։ Ուրիշ նենց չի որ մենակ էդ են կարել, ուրիշ բաներ էլ կա որ ստիպել եմ։ Օրինակ մենք վերելակ ունենք, բայց վերելակով չենք բարձրանում իջնում, որտեվ այդ ընթացքում պետքա 10,000 քայլ օրական ես լրացնեի, աստիճանները երկուսով ստիպված ոտքով էինք իջնում բարձրանում։ Որ հարկեի կապում երկրորդ։ 10։ Բայց դա հավատալի կարող է լինել։ 10 հարկ։ Ինչ կա։ Լիել ջան, մի վարքան, ամուսինը երբ որ հոգնած գործից գալիս է տուն։ Չի աշխատում։ Ես էի ուզում ասել։ Չի աշխատում։ Որ ջուրջև ասում Հասկացա, մի վարքան։ Հիմա հասկացա, աղով են խմում, որտեվ շաքարավազն է վերջացել։ Մարդը ոչ աշխատում է, ոչ կարողանում են սրճարան գնան, մնացել է աղ տունը, այդ էլ սպառում են։ Դու մեզ մարդելավար չի եկե այսօր։ Ես հիմա ինչ կայֆերի մեջ ամուսինը։ Լիֆտը չեն թողում նստի, որտեվ չի վճարել լիֆտի համար։ Հիմա ես լիբանի վերելակի մեջ շաքարով կողնել։ Ամուսին
Ամենը աղջկեկի էր։ Ող, դզումա։ Չի եկել, չէ՞ սա։ Անունը։ Դավիթ։ Դավ ջան, մենք կարանք Էմային շատ պահենք ստեղ դեռ։ Մի քանի բաժակ խմես հագենաս, մինչև Էման գա։ Ինչ եք կարծում։ Այս պատմությունը ճիշտ է թե սուտ։ Բայց արագ, էլի խնդրում եմ լիլս։ Միակ բանը, որ չեմ ուզում հավատալ, որ այս պատմությունը ճիշտ է, քանի որ կանայք չեն ուզում, ինչ իրավիճակում էլ իրենք լինեն, չեն ուզի, որ իրենց ամուսինները ինչ-որ մի բան եթե խմում են կամ ուտում են, զզվեն դրա համից։ Այսինքն սիրող կնոջ պարագայում մի քիչ չեմ պատկերացնում։ Դու հաշվով սիրող չի։ Դրա համար ասում եմ ոչ։ Ինձ թվում է ամուսնու սիրտը արդեն գրավված էր։ Դրա համար կարծում եմ այս պատմությունը ճիշտ է։ Ինտերակցիա։ Աման, ճիշտ ևեցի դու։ Ես լուրջ միշտ այս իրավիճակում ես էլ եմ շատ անելանելի իրավիճակում եմ, որ մեկը ասում է ճիշտ, մեկը սուտ, նենց բարդ է, մանավանդ որ ստեղ ճիշտ է։ Շատ է խառնում։ Մենք կարծում ենք այս պատմությունը դաժան պատմություն է իհարկե, բայց ճիշտ է։ Էմա ջան։ Իսկ ես ուզում եմ ասել, որ կանայք միշտ իրենց ամուսիններին շատ են սիրում։ Այս պատմությունը սուտ է։ Ինչին շեղեցի։ Հետո ինձ ես մեղադրում։ Շնորհակալություն Էմա ջան, դու վարպետորեն ես զգացի, դու երեխային ոնց որ հանձնեցին եւ որ սենց վերևից ինչ որ ստի տաճարը իջավ քեզ վրա։ Հիմա ինձ պետք է ասեմ։ Այո, օրը դու դե չսուրբ չես, այսպես բաներ խափեցին, Անգամ սուրբ ռոբը դա չէ։ Այո, խնդրում եմ, մենք Շատ լավ բացեցեց։ առաջին փուլը ավարտվեց 1-1, խնդրում եմ մյուս փուլի հետ կապված, որը կոչվում է կասկածելի հյուր։ Մի հատ երգ եւ մենք սահուն անցնենք մյուս փուլ։ Կասկածելի երգը։ Կասկածելի երգը հիմա եւ հետո Հիմա չէ, հիմա։ լավ է հիմա Ես իսվա առանց այս երկի օքեյ է, հա։ Это импровизация. Погоди, брат, это прекрасная импровизация. Это великолепная импровизация. Խափում ենք մենք։ Գնացի։ Մյուս փուլ ենք անցնում։ Մեր գործընկերն է The Energy ընկերությունը, որը TOT բրենդի նորաձև վարդակների եւ անջատիչների պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Ոչ, որակ եւ հուսալիություն յուրաքանչյուր մանրուքում։ Համոզվելու, գնելու եւ այլելու համար կարող եք այցելել Վարդանանց 28, նրանք ունեն նաեւ կայք dnrg.am։ Սիրում եմ քո անգլերեն արտաբերումը, այդ քո լեզվական այդ խնդիրները շատ եմ սիրում։ Իդեպ The Energy ընկերությունը մեր հյուրերին նվիրում է 20%-անոց զեղչի քարտեր վարդակների եւ անջատիչների համար եւ կարող եք օգտագործել գրո պրոմո կոդը եւ եւս 10%, այո, պրոմո կոդը եւ 10% ավել ստանաք դուք զեղչ։ Գրո, բայց հաստատ Գրը, օ, այո, գրը։ կլոր օ թե ո, որ իմանան ինչ ասեմ։ Չէ, կլորո։ Գրո, օքեյ։ Դե ինչ երրորդ փուլն է հիմա կասկածելի հյուրին եկեք դիմավորենք, այս շաբաթ կասկածելի հյուրը գալիս է Ռոբի թիմի։ Բարև ձեզ։ Ես կարող եմ երեխային այստեղ նստացնեմ։ Այստեղ վերևս։ Ինչ լավ տղա է եկել։ Այստեղ նայ լավ տեղ է բան։ Ահան։ Այսենց նստի, նայ լավ տեղ է։ Ահան։ Այս հրաշալի հունիս մեկյան հաղորդումը հոկտեմբերին է եթեր գնում։ Կասկածելի հյուրերը եկել են Ռոբենց թիմ։ Խնդրեմ Ռոբերտ։ Ծանոթացեք։ Իմ փոքրիկ Ռոբերտն է։ Իմ կուսակցության ամենափոքր անդամն է։ Դիմավորեք նրան, ծափարություններով։ Ես եմ կարծում։ Okay։ Ինքը փոքրիկ Ռոբերտն է։ Իր անունը իմ պատվին են դրել։ Okay։ Ու ոչ միայն մռութը։ Այ հավատում եմ։ Ճիշտ է, դա պետք է Գարիկը ուտի, բայց Ինքը փոքրիկ Ռոբերտն է, իմ ապագա փեսան։ Շատ բարի, սկսենք Մհերից։ Մհերը կուսակցություն է բացել եւ փոքրիկ Ռոբերտը կուսակցության ամենափոքր անդամն է։
Քանի հոգի կա կուսակցությունում։ Շատ։ Մոտավորապես Շատ։ Մոտավորապես շատ։ Իսկ ի՞նչ է ձեր կուսակցության անունը։ Ռոբերտի ձայն։ Իդ բայց լավ գուս։ Շատ կապ կովր հայտարարած։ Երթվում եմ թե իմ վրա է կարած։ Իսկ կարկախոս ունեք։ Ահա երեխեն կարկախոսը ասեց։ Հիմա ինչ եք ուզում, երեխեն ասում է։ Թողեք թոփոսա։ Вообще սովորաբար երեխայից պետք է։ Ասա բալես, ինչ էր ասում Ռոբերտ ջան։ Ասա։ Կարկախոսը։ Կարկախոսը։ Դե լավ դու ասա, չի հիշում ինձ։ Այս ավտոն տարանք։ Կարկախոսը դա է։ Այս ավտոն տարանք։ Բանձիտների բան է, այս ինչ է։ Այդ ինչ ասած մեծ պլակատ է, դու ես դեմը ու տակը գրած է այս ավտոն տարանք։ Հայլի ու ֆարտ անողների բան է։ Մազդայի ֆարտ անող կուսակցությունը։ Մի ասեցի պետք չի։ Ուղղակի ականջս էր փաչում։ Ամենամեծ տարիքով է քո կուսակցությունից։ Քանի տարեկան։ 86։ 86 էլ կարա նույն կարկախոսով գա։ Ոչ շիշիկի։ Ոչ քիշիկա։ Ոչ բոլոր։ Հիմա չեք հավատում։ Շատ բարի։ Չէ, հավատում ենք։ Բայց կասկածի տակ եք դնում մի քիչ եք կասկածում կասկածությունը։ Հեսա բան կան։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Համեցեք, չէ։ մեր կուսակցություն չէ։ Դու կուսակցական չեք, հա լա։ Չէ, մի քիչ որ շատ ջուր խմեմ, կարողա դառնամ ձեր կուսակցական, բայց հիմա դեռ չէ։ Մի պահ դուրս գամ, դառնամ էլի հետ գամ։ Լսենք Ռոբի պատմությունը, Ռոբը ասում էր, որ երեխային Ռոբերտին դրել են իր անունով։ Այո, իմ պատվին։ Պատմությունը կասես, ինչպես եղավ, որ քո պատվին։ Մեր հարևանուհին է Լյուդմիլան։ Լյուդմիլայի հետ արդեն ես ինչ ծնվել ենք, միասին նույն բակում ենք մեծացել։ Այո, նույն բակում ենք մեծացել եւ իմ տատիկը եւ նրա տատիկը ոնց որ իրար մոտիկ ընկերուհիներ են, արդեն քանի մի 50-70 տարի ընկերուհիներ են եւ համագրելով, սիրելով, հավանելով ինձ միշտ ասում էր նրա տատիկը, որ պետք է ես որ թոր ունենամ, Ռոբերտի անունով, Ջուլիկի թորան պատվին Ռոբերտի անունով պետքա դնեմ։ Քո տատիկն էր Ջուլիան։ Ջուլիան։ Մյուս տատիկը։ Մյուս տատիկի անունը ինչ էր։ Իրա տատիկի անունը Վեներա։ Վեներա։ Վեներա, այո։ Հիմա Վեներա տատիկի առաջին թորն է Ռոբերտը։ Այո, հա, ուշ են իրական։ Ուշ են իրական։ Ուշ են ամուսնացել շատ։ Շնորհակալություն Ռոբերտ, պատմության համար, Վեներա տատիկի համար ցավում եմ։ Մատ արիա էլի Վեներա տատիկին։ Վեներա, Վեներա, Վեներա։ Ակնես մտ բան կարամ ասեմ։ Չէ։ Ես քեզ ինչ երգ խնդրում եմ, երկես այդ երգի բանը ուղղակի երկեցիկ անունը ասում ես, առանց Տենց է հետ վիշկան, բայց թե չէ ինչ պիտի ասեի։ Երթվում եմ թե Ախ Վեներա, Վեներա, ես քո առավել եւս, նինա դες չես։ Ախ Վեներա, Մեներա, Ռոբին տեսա ու մերա։ Ես չէի ասի, ստիպեցի։ Դա գիշերը երազի տա գալու Վեներա տատիկը Գարիկ։ Ընդունում ես պատական եղավ։ Ես ոնց որ պատական խփես մեկի քթին։ Գիշերը իստա ես ուզելով չէր։ Սա Վեներան գիտես ոնց է մուռ անելու, գիշերը գալու է երազին։ Երազախապն Մի պալышկա երշիկ մցնի բերա։ Այդ դու էիր, հա։ Բա։ Okay, շնորհակալություն ես պատմության համար։ Էմա ջան, քո պատմությունը։ Սա Ռոբերտն է, իմ ապագա փեսան։ Ուզում եք հարցեր տվեք։ Իհարկե, ոնց եք եկել այդ որոշմանը եւ արդյոք Թող քշի, լեգալ է դա։ Թող քշի։ Դուք եթե պատկերացրել եք, որ Անժելինայի մասով, ոչ, իմ անձնական փեսան, իր մայրիկն է, Ալիսան, ու ես իր մայրիկի թույլատվությամբ Ռոբի հետ հանդիպում եմ, մենք իրար գրկում ենք, որպեսզի մեր հոգիները կապվեն, որ եւ մյուս կյանքում ինքը դառնա իմ փեսան։ Ես ավելի ոչ լեգալ բան եք ասում։ Կան այն իմ առաջին Սա հոդվածը գիտեք? Սա հոդվածը դու գիտես, չէ՞։ Ահա որ հոդվածը գիտեք։ Սրա հոդվածը ինչ մայով չի սկսում։ Ավելին ասեմ, այս հոդվածով հենց գնում եք, տանում են նաև ձեր կողքը ով որ եղել է։ Վերջին մի շաբաթվա ընթացքում, այ իրանց էլ հետը։ Էման հավատում է որ կա հաջորդ կյանք, որտեղ կարելի է հիմա արդեն հարցեր լուծել։ Այո։
Մի քիչ կբացատրես այդ։ Դե ում հետ որ ես կյանքում շատ է շփվում, շատ ես գրկում, օրական 7 րոպեից ավել, ձեր հոգիները այստեղ կապվում են ու հաջորդ կյանքում հանդիպում եք իրար ու դառնում է ինքը քո փեսան։ Իսկ այդ ինչ հավատք է։ Ես եմ հորիներ։ Էմա, իսկ տարիքային տարբերությունն ինչ կան է։ Այս կյանքում Դե, թե մյուս։ քանի որ իմ հորինածն է, ոնց ուզեմ։ Ոնց ուզեմ կհորինեմ։ Ոնց ուզեմ կհորինեմ, հորինել եմ, որ մյուս կյանքում ինքը ինձանից 7 տարի մեծ լինի։ Մյուս հիմա բամեն ինչ տեղ ընկավ։ Հա, իսկ մայրիկյանն ինչ, հա։ Ալիսա։ Ալիսա։ Ձեր կեսուրնա լինելու մյուս կյանքում։ Ինչպես։ Ձեր կեսուրնա լինելու մյուս կյանքում։ Հա, իրան էլ եք տանելու, այդ պայմանավորված է։ Իսկ հիմա դուք շփվում եք Ռոբերտի հետ։ Այո։ Հա, ոնց եք շփվում։ Գրկեմ տեսնեք։ Չէ, որ 7 րոպեն կարող է բան լինի։ Լրացրել ենք Լրացրել եք։ Միշտ առավոտյան ժամը 10-ին ենք հանդիպում։ Ինձ թվում է, ես ուզում եմ տեսնեմ ոնց ես դու Ռոբերտին ուզում գրկես, ոնց է Ռոբերտը փախտում։ Այ ամբերի մյուս կյանքում ինչ է։ Հակված եմ, որ իրենցից ոչ ոքի մոտ հյուրը չի եկել, ավելի շատ ինձ մոտ է եկել, քան իրենց մոտ։ Իսկ եթե պիտի ինչ-որ մի պատմության հավատամ, մի 20%-ով Ռոբերտի պատմությանը կարող եմ հավատալ։ Բարի։ Էմայի մոտ։ Էմայի մոտ։ Ինձ համար ոչ ոքի։ Ոչ ոքի։ Շատ բարի։ Ես էլ կարծում եմ, որ մեր կասկածելի հյուրը եկել է Էմայի մոտ, քանի որ դե պատմությունը հորինած էր, այդպես պատկերացրած ինչ-որ բաներ, միգուցե կարող է իր մայրիկի հետ նստում ու այդպիսի ծիծաղալու պատմություններ են իրանք մտածում ու սա այդքանով իրականությանը համապատասխան է։ Մենք կարծում ենք, որ կասկածելի հյուրը եկել է Էմայի մոտ։ Դե ինչ, եկեք կասկածելի հյուրը ներկայանա եւ ասի մեզանից ում հետ կապ ունի։ Խնդրում եմ ներկայացրեք։ Բարև ձեզ։ Տղայի անունը Ռոբերտ է։ Իրականում բոլոր պատմությունները սխալ է։ Ես էլ չեմ դիմանում։ Դու էլ ճիշտեր ասես։ Շնորհակալություն, մենք այո, հորինված սուտ պատմություններ են, որտեղ սա ցնդաբանություններ են, պարզապես այս բոլոր պատմությունները ցնդաբանություններ, բայց միևնույն է, վեներատատիկ։ Ինքը թեթև կարջո սիրտա, էլի էսի, կարվալոլոտ ինքը սիրտա։ Եկեք բարձր ծափարությունները փոքրիկ Ռոբերտին եւ նրա մայրիկին ծափարենք ետնաբեմ։ Ռոբերտ ջան, խնդրում եմ, այդ լի ավտոներից կարող ես մեկը վերցնել։ Վերցնես մեծանաս եւ դու կգնես այս մեքենայի իրականը։ Ծափարենք մեր հյուրերին, Գարիկ ջան, խնդրում եմ ցուցատախտակին ավելացրա 300 քո ոդկա այսօր, բարերար, երկ մի հատ Գարիկը, որ երաժշտության երկով մեր հաղթանակը։ Պապարամ, պապարապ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  Իսկ հիմա կասեմ ինչ է Սանտա Բարբարա սերիալի երգը։ Լսեք, մենք էլ պատասխան ունենք։ Մենք պատասխան ունենք։ La Quena Formante։ Ես էլ պատասխան ունեմ, բայց Գարիկի Կանդիպենք հաջորդ շաբաթ։